Հայաստանի ապահով և անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրում են։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները Ideal System.am։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ։ Հիմա ես պատկերացնում եմ Հայաստան Հանրապետության քաղաքացիները ինչպես են հետևում մեր նիստին, և առաջին հարցը, որ նրանց մեջ առաջանում է, լավ, այսքան խոսում ենք ռազմաարդյունաբերության մասին, ռազմական արդյունաբերության մասին, ինչ ունենք առարկայական, մենք զենք ունենք արտադրած, թե ոչ, հայկական զենք գոյություն ունի, թե ոչ, և այդ հարցը նույնիսկ առաջանում է մեր պատգամավորների մեջ, ովքեր իրենց գործառույթային ոլորտներից ելնելով, այդքան շատ չեն շփվում այդ ոլորտի հետ։ Հիմա պետք է ասեմ հետևյալը, որ այո, մենք ունենք հայկական արտադրության զինատեսակներ, այո, մենք ունենք սերիական արտադրության զինատեսակներ, այո, մենք ունենք անգամ 5-րդ սերնդի սերիական արտադրության զինատեսակներ, սա ուղղակի մեր քաղաքացիների համար։ Եվ պետք է ասեմ, որ ռազմական արդյունաբերությունը Հայաստանի Հանրապետության համար սրընթաց դառնում է տնտեսության, գիտության և անվտանգության կարևորագույն ոլորտներից մեկը։ Եվ երբ մեր գործընկերներից հարց հնչեց, լավ, ինչ ուշադրության եք դարձում, ինչպիսի ուշադրություն է դարձում այդ ոլորտին, պետք է ասեմ, որ եթե թվային պատկերով մոտորապես ասեմ, դե իհարկե չեմ կարող թվեր հնչեցնել, հետևյալը կլինի, որ 2 տարի առաջվա համեմատ մենք ունենք մի քանի տասնյակ, բազմակի տասնյակ անգամ ավել ուշադրություն այդ ոլորտին, եթե թվերով ենք ասում։ Սա արտահայտվում է նաև ֆինանսական ռեսուրսների ուղղմամբ դեպի այս ոլորտ, և այս ոլորտը վերջին ժամանակահատվածում շատ լուրջ թափ է ստացել, և այն զարգանում է, մենք ունենք շատ լավ տեղեկատվական, հիանալի տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետներ, ունենք շատ լավ մենեջերներ, ունենք շատ լավ ինժիներներ, ունենք հայրենանվեր ներդրողներ, որոնք իրենց հսկայական ռեսուրսները ուղղում են այս ուղղությամբ, իհարկե նաև շահ ստանալու նպատակով։ Ռազմաարդյունաբերությունը Հայաստանի Հանրապետությունում մեծ թափով զարգանում է, անկախ նրանից, թե դրանցից դրա պատճառով ովքեր պատկզգան կամ հակառակը։ Մենք հիմա պետք է այս ոլորտի հետ կապված քիչ խոսենք, բայց օրը գիշեր աշխատենք, ինչը և որ անում ենք, և մեր Հայաստան Հանրապետության քաղաքացիները թող վստահ լինեն, որ կարճ ժամանակ հետո այդ արդյունքները առարկայական իրենք տեսնելու են։ Շնորհակալություն, խնդրում եմ կողմ քվեարկել նախագծին։